մենք միանգամից ասում ենք 150%-ով աշխատավարձերը բարձրանալու են եւ համամասնորեն բարձրացնելու ենք, ոչ թե ինչ որ 3 տարի հետո, հենց առաջի տարին բարձրացնում ենք։ Բացի դրանից, մեզ համար գլխավոր խնդիրը լինելու է մշակույթի զարգացումը իրոք որպես մշակույթի զարգացում, ոչ թե իրենք տառապեն իրենց թատրոներում։ Ամեն ինչը մենք պետք է սարքենք եկամտաբեր եւ հաստատ վստահ եղեք, մենք սարքելու ենք դա։ Մեզ մոտ ինչ, մարդկանց այսենց աշխատավարձի վրա պահում են, այնքան գոյատևեն, որ ձայն չունենան, իրենք ինչի համար են դա արել, որովհետև վախեցել են, որ մարդը խոսք չունենա։ Եթե չունեցավ ուժեղ մշակույթ, ուժեղ մանկավարժներ, այդ ուժեղ բառը խո մենք պատահական չենք ընտրել, ամեն ինչը պետք է լինի ուժեղ, որ մարդը դրանով իրեն ներշնչի ուժ, հենց սկզբից ուժը պետք է ինքը զգա, որ ինքը ուժեղ է, մինչև մարդը չհավատա նորից, հայ մարդը, որ ինքը ուժեղ է, մենք ոչ մի հաջողություն չենք ունենալու։ Եթե ճիշտ քաղաքականություն է տարվում, ճիշտ կարողանում ես հենվել քո ուժերի վրա, քո հիմնական ուժերի վրա, դու միշտ հաջողություն ես ունենալու։